Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ ես ինձ ես, Սուրբ Եղիցյանուն քո, Եկեսցե արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես երկինս և երկրի, ասաց մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, և թողում ես պարտիս մեր, որպես և մեկ թողում մերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյած մեզի չարե, զիքոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս, ամեն։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Մեզ և ձեզ մեծ ավետիս։ Տարին հայոց մեջ ունեցել է 3 անուն՝ Կաղանդ, Նավասարդ և Ամանոր։ Հայոց հնագույն նոր տարին սկսվում էր մարտի 21-ին, գարնանային գիշերահավասարի օրը, որը խորհրդանշում էր բնության զարթոնքը։ Շատ սիրված տոն էր Կաղանդը։